Վանաձորում այսօր քաղաքը սպասարկող երթուղային տրանսպորտ հազվադեպ կարելի է գտնել, կան նույնիսկ երթուղիներ, որոնք ընդհանրապես այսօր չեն աշխատում։ Վարորդները նշված կայանատեղիներում են, սակայն դուրս չեն գալիս աշխատանքի ձյուն առատ ճանապարհների պատճառով։ Պատճառը ճամփեքը, որ չեն մաքրում այս էլի։ Աղ չեն շախտալի, չեն մաքրում։ Ճանապարհների վիճակը շատ վատ է, հնարավոր չի բարձրանալ իշնել։ Մենք ժողովրդի հետ գործում ենք ու իրենց անվտանգության մասին մենք ենք մտածում։ Մի սաղովի հավաքված ենք, ստեղ սպասում ենք, որ միջև տենանք, որ ինչ են մտածում։ Չի մաքրվում, ես այս օրը չկայինեն էլի չի մաքրվելու։ Այս ձունը կել է 2 օր առաջ, նոր աղեր շախտվել, աղշախտվող մեքենայի վրից լապատկով են շախտալի, 50 մետրի վրա մի լապատկա աղեր շախտալի։ Քաղաքի կանգառներում կուտակումներ են, ոմանք ճարահատյալ դիմում են տաքսի ծառայությունների օգնությանը, իսկ նրանք, ովքեր հնարավորություն չունեն, հույսը դնում են իրենց վրա, ոտքով կտրելով անցնելով անհրաժեշտ ճանապարհը։ Վանաձորցիները զայրացած են, որ մաքրվում են հիմնականում քաղաքի կենտրոնական հատվածները, իսկ ծայրամասերն ուշադրության չեն արժանանում։ Թե ինչով կավարտվի վարորդների իմպոստությունը դժվար է ասել, սակայն պարզից էլ պարզ նրանք արտահայտվում են, չեն աշխատելու, մինչև համապատասխան կառույցները չզբաղվեն ճանապարհների մաքրման խնդրով։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։